Եթե Հայաստանի Հանրապետությունում ներդրված է այդ հետվճարի համակարգը, չէ, ապա ինչու հետվճարի համակարգի մեջ չի մտցվում այդ կոմունալ ծախսերի դիմաց վճարումները։ Ինչու՞։ Կարող ես գաս պատասխանես։ Ավտոմեքենայից որ լայվեր ես ինչ որ անում, քո գործն է։ Մենք քեզ պաշտոնական հարցում ենք տալիս։ Արի ժողովրդին բացատրի, ինչու մարդիկ հետվճարի պայմաններում չեն կարողանում հետվճար կիրառել կոմունալ ծախսերի հետ կապված։ Դա ձերը մենակ այս մարդկանց խեղճ ու կրակ ժողովրդին այդ առևտրային ցանցեր, այսպես ասած, ուղղելն է։ Այն նույն առևտրային ցանցերը, որոնց տերերը այս 7 տարվա ընթացքում ձեր իբր թե հեղափոխական իշխանության մի կոպեկ չտուժվեցին։